kagiknes Dutze mer papiki anus baliknes Du galnan zahkunkiz hohu shagiknes Du amran hoveri yerku tagiknes Mege hunizi, mege hunizi Ore khindov lige du inzet gizi Beyenkek parbevnek yerkek miastin Hamo fotov tornik nes papiki Anushu kankurser nes kotatiki Du havesh papakhov sirt nes mayriki Huysi havati dur nes do hayriki Meke hunisi, meke hunisi Ore khindov lige du inzet kisi Beyenkek parbernek yerkek miasi Բոլորի մկերներին ցանկանում եմ, որպեսզի մեծանան, լավ մարտերնան եւ պաշտպանան մեր հայրենիքը։ Մայրիկիս օգնում եմ, օգնելուց օգնում եմ ու նստած երկում եմ, այնքան եմ երկում, որ երկից օգնում եմ ու վեր կանում եմ մայրիկին օգնում եմ։ Լի ու բապուշի բաշալիկուս Adi se lichu kote i vare soli usi Sirum am kes hayres vezi Mairik es pes anus es du Izuno vezi es apartanu Kartun kru artasanu Arten mezem es arten el poklik chkartzen Bortkis zelin te kangnem Mets savanin kahasnem Titik titik mota Ալի, քեզ տամ չորան ու գալի, քեզ տամ չորան ու գալի, չթչած ծամուզն բրամ քեզ։ Այո, գիրք շատ ենք սիրել այս կես տարում, մենք շատ բաներ ենք սովորել, կարդացել ենք, թվեր հանել ու գումարել։ Ստարիկ, ես լիշն ու գրաշ, դո տի մինյա այդ սմերծի սպաս, զաչեմ, ու գրում է ադինոք, գրազոյա տորվնի լիստոք, եվ իրը սումրջնի սինախ, դուշոյ ծիծա սուծբոյ մանախ, նիկամո նի մոգ սկազես շվիշինը սլով աչեց իմաց։ Ծապի, ծապի, ծապանեմ, իսնեմ բատը խախանեմ, մի պուշ ծաղետ հավատեմ, տանեմ, այդիս նվիրեմ։